փորձեն առաջերտին կապացեր սահմանադրության մեջ որոշակի դրույթները, որոնք արդեն ընդունված են, համապատասխանացնելու օրենքի պահանջներին։ Առաջինը դա Հայաստանի Հանրապետությունում արգելվում են Եվգենիական փորձերը, դրան համապատասխան, որ առաջի անգամ է սահմանադրության մեջ արտահայտված, արտացոլված, և երկրորդը դա մարդու օրգանների շահույթի առարկա չդարձնելու պահանջն է, որ ներկայացված է սահմանադրությամբ։ Նախկինում այս դրույթը մի քիչ այլ տեսք է ունեցել, այն արկ և վաճարկի առարկա չէր կարող լինել, հիմա դա շահույթի առարկա չի կարող լինել։ Օրենքը դա արգելում է, վաճառել օրգան չեն կարող, այդ ամեն ինչ պիտի տեղի ունենա հումանիստական նպատակներով, որոշակի հիմունքների վրա, ինքը շատ բարդ պրոցես է, այնպես չի, որ գնաց մտավ ինչ ու միտեղ, ասաց ես ուզում եմ այս օրգանից վաճառեմ, իրանք էլ վերցրին, հետո դա այնպես չի, ինքը շատ բարդ պրոցես է, աշխարհում կա իհարկե այդ ոչ լեգալ շուկան, որը միլիարդավոր դոլարների է հասնում, որտեղ վաճառում են եւ այլն, բայց ինքը իլեգալ է, այսինքն օրենքից դուրս պրոցես է, եւ տասնյակ դեպքերի տեղյակ են ոնց են պատժվում, բռնվում, ես կարծում եմ, որ ամենաշատը ֆիլմերից են մարդիկ դրա մասին իմանում, բայց իրականում ֆիլմերը դեռ այդ չափազանցացված գեղարվեստական պատկերն այն ամեն ինչի, որը շատ ավելի բարդ է, ու շատ ավելի խորն է ու երկի անհնարին, Հայաստանում հաստատ անհնարին։ Օրգանների դոնորները հիմնականում հարազատներ, այսինքն հայր որդի, այն հարազատները, որոնց հեշտ է օրգանը, այսինքն և փոխպատվաստել և այնուհետև խնամք վարել, այսինքն այլ մարդուց կամ դիակից կամ նման օրգանների ուրեմն փոխպատվաստում ես ոչ իրականացվում։ Օրենքով սահմանվում է ուղեղի մահ հասկացողությունը, դա այն վիճակն է, երբ որ ուղեղի աշխատանքը ամբողջությամբ կանգ է առնում և ինքը հստակ սահմանված չափանիշներ, ցուցանիշներ կան, սարքավորներով այդ ամեն ինչը ֆիքսում է, բայց երբ որ մարդը գտնում է արհեստական շնչառության, արհեստական ռիթմի վարման տակ, այսինքն սիրտը աշխատում է, թոքերը աշխատում են, թթվածնով հագնվում է, սա այն իրավիճակն է, երբ որ ֆիքսվում է ուղեղի մահը, դա ֆիքսվում է հանձնաժողովի միջոցով, դա մեկ բժիշկ չի անում, և այդ ժամանակ համաձայնություն ունենալու պարագայում կարող են օրգանները վերցնել փոխպատվաստման համար։ Մեզ մոտ այդ պրակտիկան դեռևս չի իրականացվել, որպեսզի մի հաստատություն իրականացնի օրգանների փոխպատվաստում, բավական լուրջ պատրաստվածություն, մի քանի ծառայությունների շատ բարձր մակարդակի հասցնելու, դրանց փոխհամագործակցությունը հասցնելու խնդիր կա, և իհարկե օրգանների փոխպատվաստումը միայն վիրահատությունը չի, այսինքն ինքը իր մեջ ներառում է մի մեծ շրջան նախապատրաստական, որտեղ այդտեղ օրգանը պիտի նաև լինի օգտակար և ոչ հիվանդ մարդուց, պիտի լինի համատեղելի, շատ հաճախ երկար ժամանակ է անցնում համատեղելիության որոշման համար, ինքը ռեցիպիենտ, այսինքն այն մարդը, որ ստանում է այդ օրգանը, պիտի լինի համապատասխան նախապատրաստական շրջան անցնի, վիրահատությունից հետո նույնիսկ շատ երկար տարիներ մարդկանց մոտ, այդ մարդկանց մոտ իհարկե դեղորայքային բուժման որոշակի գործողություններ իրականացնելու խնդիր կա, այսինքն ինքը շատ բարդ և մեծ գործողություն է և պահանջում է իհարկե շատ մեծ ծախսեր և ջանքեր բժշկական պերսոնալի կողմից։ Կարծում եմ հիմնական պատճառներից մեկը, որ տարածված չէ այսօր Հայաստանում, սա։ Մենք ասում ենք, որ Եվգենիական փորձերը արգելվում են, դու գիտեք, որ Եվգենիական փորձերը դրանք են պրիմիտիվ ֆաշիզմի ֆաշիզմն իր ամենապարզունակ ձևով, բայց դրանք տարբեր տեսակի են լինում և աշխարհը և պատմությունը ճանաչում է և գիտի նման բազմաթիվ երկրներ, որտեղ դա իրականացվել է, դա ոչ միայն ֆաշիստական Գերմանիայում է իրականացվել, ուստի և միջազգայինորեն ճանաչված է, որ այդ Եվգենիական փորձերը, որոնք կապված են լավասերման, լավացման, գենետիկ, բայց ոչ թե գեների վրա ազդեցությամբ, այլ որոշակի անհատներին այդ հասարակությունից հեռացնելու, դրանց բազմանալու ունակությունից զրկելու և այլ ֆակտորների վրա ազդեցությամբ, արյան հավաքագրման ժամանակ դոնորներին, ոնց որ միջև հիմա արվում էր,
նրան փոխհատուցում էին արյան հանձման հետ կապած իր ուրեմն էներգետիկ եւ բիոլոգիական ծախսերը, բայց դա օրենքի մեջ այդպես ձևակերպում չուներ ստացված, ուղղակի ֆիքսված էր եւ նա հիմա էլ գործում է, որ ինքը արկու վաճառքի առարկա չի կարողնել եւ ավելացվել է նաեւ նրա ճանապարհային ծախսը, այսինքն եթե դոնորը ճանապարհային ծախսը իրականացնում հասնելու դոնոր արյունը հանձնելու համար, այդ ծախսը դիպես փոխհատուցում է, այսինքն մենք ոչ թե գնում ենք արյունը դոնորից, այլ փոխհատուցում ենք այդ մարդու, ֆիզիկական մարդու այն ծախսերը, որոնք կապված են իր ֆիզիոլոգիական, բիոլոգիական կորուստների հետ, արյան հանձնելու հետ կապված։ Հասկանալի է, որ արյան հանձնելուց հետո դոնորները բավականաչափ ինտենսիվ սնվելու եւ հանգստանալու կարիք ունեն, ուստի այդ փոխհատուցումը պիտի ծառայի նրանց ֆիզիոլոգիական վիճակի վերականգնման։ Շահույթ հետապնդելու արգու վաճառքի արգելելը կամ դոնորության ոչ փողով արգելքը հիմա էլ է աշխատում եւ ես չգիտեմ Հայաստանում գոնե մեկ դեպք, որը կապված կներ, ասենք, օրգանի արգև վաճառքի, որտեղ դա անօրինականություն է, դա հիմա էլ անօրինական։ Այստեղ ամենաշատ մտավախություններն ու մտահոգությունները կապված են արյան դոնորության հետ, որի լուծումը մենք կարծեմ որ տվել ենք եւ ներգրավելով նաեւ հասարակական սեկտոր, ընդլայնելով այդ ծառայությունները, այդ հարցերի լուծումը ինքը ստիքյան կունենանք։ Եթե հանկարծ պրակտիկայում մենք տեսնենք, որ ինչ-որ մի բան մեզ խանգարում է, դա նորմալ երևույթ է, ավելի շատ չի զարգանում, այդ ժամանակ նոր փոփոխություն կա։ Մեր երկրում մեր հաշվարկներով մոտավորապես 25,000 դոնորական արյուն ունենալու խնդիր ունենք մենք, պահանջարկ։ Դա նշանակում է, որ դա մոտավորապես 12,000 լիտր արյուն տարեկան մենք պիտի անդադ ունենանք, որտեղ արյունը արագ որակազրկող նյութ է, հյուսվածք է, ուստի այդ պրոցեսը անդադ պիտի տեղի ունենա, որ դուք անդադ այդ 12,000 օգտագործելի արյունը ունենաք եւ այն ինչ որ պիտի դառնա թափոն, թափոնեք, ոչնչացնեք։ Իրականում մեր դոնորների թիվը ուղիղ կեսն է, այսինքն մենք այն պաշարները, որ պիտի ունենանք, այսօր դժվարությամբ ենք հավաքում եւ այս օրենքի մեջ նաեւ որոշ խթանող դրույթներ ենք ամրագրել, որով պիտի ուրեմն խթանվի դա։ Մասնավորապես մենք ասում ենք, որ արյան դոնորությամբ դոնորի եւ այն ծառայությունը, որը երկրում ստեղծում է օրենքով, դա դրված չի մեկ առանձին կառույցի վրա, այլ այն բոլոր հաստատությունները բժշկական, որոնք որ աշխատում են համակարգում, դրանք պիտի իրենց մասնակցությունը ունենան արյան պաշարների ստեղծման, հավաքագրման, ստեղծման, պահպանման, տեղափոխման եւ այլն։ Այսինքն սա այս ֆունկցիան նաեւ դրվում է այն բոլոր հաստատությունները, որոնք ունեն բժշկական ծառայություններ մատուցելու լիցենզիա, հա՞։ Այդ մեկ, երկրորդը նաեւ, որ արյան բաղադրամասերի ստեղծման, դրա հավաքագրման, դրա պահպանման հետ կապված ավելի կանոնակարգված է դառնում եւ մենակ մի կառույց չի, որ պատասխանատվություն է իրավեցնում պաշարը ապահովելու համար։